Վլադիսլավ Գյորգի Աթայան, բրետանավոր։ Ծնվել է 1980 թվականին Բաքվում, 1988 թվականից ապրել է Երևանում։ Արցախում երբևէ չլինելով, որպես կամավոր միացել է Արցախի համար մղվող պայքարին։ Թեժ մարտեր է մղել ակնայում, ավիահարվածից փրկել է 40 զինվորի կյանք։ Ինքը պատսպարվել չի հասցրել, ընկել է հոկտեմբերի 8-ին անօթաչուի հարվածից։ Այդ մահու պարգևատրվել է արիության մեդալով։